Շնորհակալություն մեծարգո նախագահող, հարգելի մասնակիցներ, ընկերներ, գործընկերներ։ Շնորհակալություն Հայաստան խմբակցությանը հետևողական լինելու ազգային պետական նշանակության բոլոր կարևորագույն հարցերի վերաբերյալ հանրային փորձագիտական մասնագիտական դաշտի մոտեցումները լսելու և հնարավորություն ստեղծելու համար։ Վերախմբագրվող աշխարակարգի թելադրած ռազմաքաղաքական և անվտանգային ծանրագույն մարտահրավերների այս փուլում յուրաքանչյուր պետություն փորձում է նվազագույն կորուստներով դուրս գալ առաջարկվող կամ պարտադրվող կարգավորումներից և լուծումներից։ Ազգային պետական գերակա շահերի հրամայականը չի կարող ստվերել հայ ժողովրդի և հայկական պետականության գոյութենական և քաղաքակրթական սպառնալիքների չեզոքացումը։ Ցավոք, բանակցային բոլոր հարթակներում, արևմտյան, հյուսիսային թե թուրք-ադրբեջանական, Հայաստան պետության դիվանագիտական խոսույթն սպառված է, տապալված և այժմ սակարկության է դրված հայկական շարունակականության գլխավոր երաշխիքի, պետականության իրավաքաղաքական արժեքային և բարոյագիտական փաստաթուղթը անկախության հռչակագիրը։ Հայաստանին պարտադրված հորիզոնական թուրք-ադրբեջանական շրջափակմանը, հակահայկական թշնամական հռետորաբանությանը, տարածքային ակնհայտ նկարտումներին գումարվել է արտաքին և անվտանգային վեցամյա քաղաքականության տապալումը, որի իրականացնողը գործող վարչախումբն է, իր անհավասարակշիռ արկածախնդիր և հանձնվողական սկզբունքայնությամբ։ Գործող իշխանությունը շարունակում է հեգնանքով, սխալ և անընդունելի մեկնություններով ազգային պետական շահերին հակադրվող մտածածին և կեղծ թեզերով, անթակույց և բացահայտ վիրավորական պիտակավորումներով խոսել հայ ժողովրդի քաղաքական կազմակերպվածության ամենաբարձր նվաճման պետության անկախության հռչակագրի մասին, ինչը խստորեն դատապարտելի է։ Հռչակագրի դրույթների, անկախության ու պետության անձնագրի, խորհրդանիշերի, կամայական, խեղաթյուրված, արժեզուրկ և ամբովանդակ մեկնաբանությունները, հայ ժողովրդի պատմությունը վերատեսության ենթարկելու սնանք և գաճաճ քայլերը, քննական մտածողության շղարշի ներքո հայի ու Հայաստան գաղափարի արժեզարկման փորձերը միայն ապականում են պետություն կառուցելու և զարգացնելու գլխավոր պայմանը, հանրային համերաշխությունը։ Անկախության հռչակագրի 12 կետերը անկախտելի են, ամբողջական և ենթակա չեն տրոհված մեկնաբանության։ Ազատ ու արդար հասարակարգի, անվտանգ ու զարգացող պետության ստեղծումը չի կարող հակադրվել հայոց ցեղասպանության հետևանքների վերացման կամ Արցախի ժողովրդի իրավատիրության գաղափարին։ Արհեստական հակադրությունների ստեղծումը, հռչակագրի հատվածական ընկալումները միայն ու միայն հանգելու են պետականության աստիճանական կործանման։ Անկախության հռչակագիրը մեր հավաքական կազմակերպվածության կրեդոն է, օրենքն ու կարգը հարգելու, արժեքներով դասյարակվելու, գիտելիքով զինվելու, առարելու, զարգանալու, ժամանակի տեխնոլոգիական նվաճումներին համընթաց քայլելու քաղաքական իմաստությունն է, ազգի հոգեմտավոր զարգացման ցուցիչը, քաղաքակրթական հասունության աստիճանը, պետականաշինության, ազգային իղձերի իրականացման հանձնառությունն ու պատասխանատվությունը։ Անկախության հռչակագիրը ավելին է, քան իրավական փաստաթուղթ, որից հրաժարվել նշանակում է սահմանադրական կարգի փլուզում և պետության վախճան։ Չկա հռչակագիր, չկա պետություն։ Երրորդ հանրապետությունը, որպես առաջինի և երկրորդի օրգանական շարունակություն, ԽՍՀՄ կազմից իր դուրս գալը հիմնավորել է իրավաքաղաքական անխոցելի փաստաթղթով, ազատ և անկախ ապրելու հռչակագրով, որը չի ունեցել և չունի ժամանցելիության, վավերականության և լեգիտիմության փորձաքննություն անցնելու կարիք կամ նպատակահարմարություն։
Հայաստանի անկախության փաստը սոսկ օրենսդրական եւ քաղաքական գործընթացի հետևանք չէ։ Ոչ էլ դիվանագիտական համաձայնագրերի կնքմամբ առաջացած միավոր հակառակ իրողությունը, որ ոչ բոլոր պետություններն են ստեղծվել անկախության հռչակագրի հիմքով։ Օրինակ Մեծ Բրիտանիան ստեղծվել է 1707 թվականին Անգլիայի եւ Շոտլանդիայի միավորման օրենսդրական ակտի միջոցով, Գերմանիան գոյություն ունեցող պետությունների միության արդյունք էր, Իտալիայի միասնականությունը հաստատվեց որպես արդյունք քաղաքական եւ ռազմական գործընթացների առանց հատուկ անկախության հռչակագրի։ Ի վերջո 1993 թվական Չեխոսլովակիայի տրոհմամբ առաջացավ երկու միջազգային իրավունքի լիարժեք սուբյեկտ՝ Չեխիան եւ Սլովակիան։ Հայաստանը այդ դեպքը չէ։ Անցած օգոստոսի 23-ին իր հրապարակած ուղերձում, որն ավելի շատ ազատ ոճի թույլ շարադրություն էր, քան պետության ղեկավարի գուռ, քաղաքականապես հասուն եւ բովանդակային ասելիք ունեցող տեքստ, Վարչապետի աթոռնը զբաղեցնողը հայտարարեց, որ 34 տարվա հեռավորության վրա մեր ընկալումներն ու պատկերացումները փոխվել են սահմանադրության եւ անկախության հռչակագրի մասին, ուստ եւ ըստ նրա անհրաժեշտ է փոխել այդ պատկերացումները։ Խոսքն ակնհայտորեն վերաբերվում է անկախության հռչակագրի նախաբանին, 5-րդ եւ 11-րդ հոդվածներին, կարճ Արցախին, հայոց ցեղասպանությանն ու Հայաստանի պաշտպանական համակարգին։ Պետական մեքենայի աշխատանքի կարգապահ դերակատարման բարձրացման, ինստիտուտների արդյունավետ գործառնության վերաբերյալ քաղաքացիների պատկերացումներն ու ընկալումները այո փոխվում են։ Այդ ընկալումները պետք է դիտարկել օբյեկտիվորեն եւ հարաբփոփոխության համատեքստում։ Բայց այդ պատկերացումները միտված են ավելի անվտանգ եւ բարեկեցիկ կյանքին, առողջապահական, կրթական եւ սոցիալական ապահովությանը, իրավունքների եւ ազատությունների չոտնահարմանը, ոչ թե պետության անպաշտպանության խրախուսմանը կամ ցեղասպանության ենթարկված ժողովրդի իրավունքների վերականգնման հարցում պետական հանձնառությունից եւ պատասխանատվությունից խուսափելուն։ Զինված ուժերի դեմոկրատական կառավարման հստակ ակնարկը այդ ուղերձում, որ ուժային կառույցները 2018 թվականից գտնվում են ոչ թե խորհրդարանի, այլ կառավարության հսկողության ներքո, մեղմ ասած մասնագիտական դիլետանտություն է։ Խորհրդարանական կառավարման մեծ փորձ ունեցող երկրներն անգամ չեն գնում նման արկածախնդրության։ Զինված ուժերը միշտ ենթարկվում է գործադիր իշխանությանը, անկախ փաստից սահմանադրությամբ գործադիրը կիսում են նախագահը եւ կառավարության ղեկավարը, թե առանձին յուրաքանչյուր ինստիտուտ ստանձնում է այդ սահմանադրական պատասխանատվությունը։ Իսկ ահա զինված ուժերի խորհրդարանական վերահսկողությունը այլ բան է։ Քաղաքագիտության եւ ռազմագիտության միջդիսցիպլինար հետազոտական ուղղություն, որը ենթադրում է հաշվետվողականության մեխանիզմների ամրապնդում, ոչ թե զինված ուժերի ուղղահայաց ենթակայություն։ Այլ հարց է խորհրդարանական վերահսկողությունն ուժեղացնել ռազմական բյուջեի եւ ռազմական ծրագրերի հաստատման գործընթացում, ինչպես Իսրայելի դեպքում, կամ Շվեյցարիայի ֆեդերալ ժողովի գերլիազորությունը բանակի ֆինանսավորման եւ մասշտաբային զորավարժությունների անցկացման հարցում։ Թուրքիայի ու Ադրբեջանի հետ Հայաստանի իշխանության բանակցային սիրախաղի միջնաժամկետ նպատակը հենց սա է. Անատամ, փոքր թվակազմով, կամազուրկ, թույլ խորհրդարանի կամքից կախված զինված ուժերի ինստիտուտ, որն ավելի շուտ կզսպի ներհասարակական ընդվզումները, քան կապահովի միջպետական սահմանի անվտանգությունը։ Սա վստահաբար հասկանում եւ գիտակցում է գործող վարչախմբի պարագլուխը։ Ամփոփեմ. Ինչու չպետք է մտածենք անկախության հռչակագրից հրաժարվելու մասին։ Միջազգային հանրության լիիրավ անդամ դառնալը, ընդհանուր նպատակ՝ ազատ, անկախ եւ ինքնիշխան պետություն կառուցելը, պետական ինստիտուտների ստեղծման հիմնավորումը, կառավարման համակարգի հաստատումը, ազատության եւ անկախության հասնելու համար ժողովրդի պայքարի եւ զողողությունների հիմնավորումը, իմա պետությունը հայրենիք դարձնելու տեսլականի ծննդականն է անկախության հռչակագիրը։ Չմոռանանք,
հրճակագրից կամ նրա գաղափարաբանական առանցքային դրույթներից հրաժարվելը բացելու է անվտանգային վակուումի, անկառավարելի քաղաքական քաոսի, քաղաքացիական ծայրահեղ անհանդուրժողականության մահաբեր դռները և ընկալվելու է որպես անորոշության ազդանշան, խաթարելով տարածաշրջանային դիվանագիտական գործընթացները, ռեգիոնալ և գլոբալ ուժային կենտրոնների ազդեցության հավասարակշռությունները և առհասարակ վիճարկելի դարձնելով կայուն, երկարատև և համապարփակ խաղաղության անվտանգ երաշխավորումը։ Նման արկածախնդիր ու անհայրատես քայլը Թուրքիան օգտագործելու է էլ ավելի ընդլայնելու իր քաղաքական, տնտեսական և էներգետիկ ազդեցությունը տարածաշրջանում, նաև հաշվի առնելով թյուրքական ինքնության կրթամշակութային գործոնը, որը դարձել է քաղաքական գլխավոր նարատիվը վերջին 20 տարում։ Անկախության հռչակագրից հրաժարվել նշանակելու է հարավային Կովկասում վերացնել Լեռնային Ղարաբաղի և Սյունիքի ցամաքային խոչընդոտը, փոխարենն ստեղծել բաց և ինտեգրված տարածաշրջան, որի առանցքային դերակատարը հենց թյուրքական աշխարհի առաջնորդության գլխավոր հավակնորդ Թուրքիան է։ Վերջում, մինչև TikTok-ներում պետության ու պետականության մասին ճամարտակելը, ցածրորակ ներկայացումներ անելը, հիշիր, ազգային երազանք ունենալու իրավունքը մեզնից ոչ ոք չի կարող խլել։ Bindeweg.